Ուզում եմ ձեր եթերից հարց ուղղել Հայաստանի պաշտպանության նախարարին եւ առհասարակ պաշտպանության ոլորտով զբաղվողներին։ Իմ ունեցած տեղեկություններով, իսկ իմ տեղեկությունները միանշանակ կարող եմ ասել վստահելի աղբյուրներ են, Ադրբեջանի Ղազախի հատվածում, որը անմիջապես սահմանակից է մեր Տավուշին, մասնավորապես Զեյլանաբադ գյուղում երեկվանից տեղակայվել է երկու բրիգադ կոմանդո զորատեսակների։ Բրիգադը, եթե ամենահամեստ հաշվարկներով մենք նայենք, մոտ 2000 հատուկ պատրաստված մարդիկ, այսինքն երկու բրիգադը մոտավորապես ամենահամեստ թվերով 4000 հատուկ պատրաստվածություն անցած զինվորականներ այս պահին գտնվում են Զեյնալաբադ գյուղում։ Այ օրինակ դրա մասին տեղյակ է մեր պաշտպանության նախարարությունը, եթե տեղյակ է, ունի ինչ որ հետախուզական տվյալներ, թե նրանք ինչի են այնտեղ հայտնվել, որ պատահական չեն բերել, չէ՞, կամ ինչ որևէ կերպ ինքը պատրաստ է դա ամեն ինչի դիմակայել, թե իրենք գնում են խաղաղության։